Արդեն ավելի քան երկու շաբաթ է, ինչ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը լայն թափով սկսել է խաղողի մթերման աշխատանքները։ Մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը յուրաքանչյուր տարի անձամբ է հանդիպում Արմավիրի և Արարատի մարզերի խաղողագործների հետ, ինչպես հենց տեղում մթերման ընթացքին ծանոթանալու, այնպես էլ գյուղացիներին մտահոգող խնդիրների մասին տեղեկանալու նպատակով։ Գագիկ Ծառուկյանի առաջին կանգառը Արմավիրի մարզի Նոր Ամասիա համայնքում գործող մթերման կայանն է։ Գոհ են արդյոք մթերման ընթացքից։ Գագիկ Ծառուկյանի կողմից խաղողագործներին ուղղվող առաջին հարցն է։ Սիրելի խաղողագործներ, առաջին հերթին ուզում եմ ձեր բոլորին ողջունեմ, երկրորդը եկել եմ համապատասխան տեսնելու ոնց է մթերումը կայանում։ Ինչ խնդիրներ կան, ինչ հարցեր կան։ Լրիվ նորմալ է, պարոն Ծառուկյան, տարեցտարի կատարելագործում է, հերթեր չկա, ի պատիվ Մարինե Ժուրավնայի, մեր Զաքարյանի մնացածի, շատ լավ է այս տարի, մի հատ մեքենա չի եղել, որ ասենք բանը, գռուժոնի կանգնի, մինչև առավոտ լրիվ թափվում։ Հատուկ շնորհակալություն ձեր բոլոր խաղաղագործների։ Նորմալ, չկա տարբերություն, ծանոթ, բարեկամ, կուսակցական, բոլորը հավասար արդարացի։ Մեզնից կախված ինչ խնդիր կա, գիտեք, որ մեր խոսքը գործ է, ինչ ասեմ, անմիջապես կատարվելու է։ Բարձր սակագին, շահավետ պայմաններ, բերքի անսահմանափակ մթերում։ Գագիկ Ծառուկյանը վստահեցնում է, ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ այս անգամ մթերվելու է բերքի ամենավերջին հատիկը, խաղողագործներն էլ պարարտանյութերի, դեղորայքի ու հենասյուների կարիք չեն զգալու։ Ինչ որ ձեզ ասել եմ, իմացեք, պարարտանյութ ա, դեղորայք ա և շպալներ ա, որը գարունը հերթագրվեք կստանաք, աշնան էլ ձեր բոլոր խաղողը ես կմթերեմ, անմիջապես ձեր գումարները կստանաք։ Որ լինի արդարացի, որ ոչ մեկը չնեղվի, ծանոթ, բարեկամ կամ կուսակցական, այլ բոլորն էլ իմ համար հավասար են։ Մշակեք ձեր այգիները, խաղողը բերեք, հանձնեք, ձեր գումարը ստացեք, տարեք ձեր խնդիրները ու հարցերը կարգավորեք։ Նորից այգի ավելացնենք։ Ինչքան ուզում եք, ավելացրեք, բայց այսօր եթե ասենք, թե մարդը պետք է ավելացնի, որ կարողանա իր տար հոգսերը հոգա։ Անկախ նրանից, ինչքան դժվար է, ծանր է, բայց կարևորը, եթե մենք այդ ոլորտը վերցրել ենք մեր վրա, ուրեմն դա մենք անել ենք, պահենք և պահպանենք։ Դատարկ խոստումների փոխարեն պայման ու հնարավորություն։ Ահա թե ինչ է պետք այսօր գյուղացուն, ասում է Գագիկ Ծառուկյանն ու իր կողմից խոստանում անել առավելագույնը, որպեսզի գյուղացիներն ընդլայնեն այգիներն ու իրենց քրտնաջան աշխատանքով հոգան տարվա ապրուստը։ Միայն պետք է պայման արձում, որ ոչ թե միայն խոսքեր, խոստումներ, այլ խոսքը պետք է կատարվի, որ մարդուն պայման հնարավորություն պետք է ստեղծվի։ Ոնց որ Սովետական Միության ժամանակ հատվածում էր, որ ամեն տարածք ինչ որ մշակել է, դա պետք է մշակի, որ եղել են գործարաններ, պահածոյի գործարաններ, ինչ գործարան, այդ գործարանները պետք է վերանորոգվի, վերակառուցվի, ով չի անում, պետությունը օգնի, հնարավորություն տա, որ փողատերը գա գումար դնի։ Փողատերը հենց այնպես փող չի դնի, պայման ու հնարավորություն ա լինելու, որ ժողովուրդն էլ հույսով, հավատով կարողանա իր ապրանքը արտադրի, դաշտում չմնա, տանի, հանձնի, փողը ստանա։ Այսօր իմ խնդիրը հիմնական ամբողջ ազգի ժողովրդի խնդիրն է, ամեն ինչ անում են, որ լավ լինի։ Իսկ այսօր անելու համար ամեն մարդ իր տեղում պետք է լինի, ոչ թե պաշտոնի համար ազգին ուրանա, ինչա ինքը այդ պաշտոնին նստած է, մարդկանց ցավացնի, վախացնի, այլ լիարժեք եթե պետք է ինքը զգա չի կարող անի, իր նամուսը քաշի, ոչ թե անեծքի տակ մնա։ Մեկը բոլորն էլ պատասխան են տալու իրենց արածների համար։ Կարևորը ամեն մարդ ով կարող է անի, նա պետք է անի, ով չի կարող անի, թող գնա իր գործը դնի և համապատասխան իր ընտանիքը պահի, ոչ թե ժողովրդի հաշվին, որ որոշ, ասենք թե մարդկանց հաշվին ամբողջ մի ազգ ա տուժում և ասենք թե նեղվում։ Պարոն Ծառուկյանի շնորհիվ մենք ավելացնում ենք մեր այգիները, ավելի ա շատանում խաղողի այգիները, բերքն ա շատանում, ամեն ինչ լավ ա լինում, գյուղացին էլ իր աշխատանքը կատարում, ստեղծում, արարում իր երեխեքի ու ընտանիքի համար։ Գարնան գլուխ, որ ժողովրդի ձեռը փող չկա, նամանավանդ գյուղացուն, ֆերմերներ, ինքը օգնում է, թունաքիմիկատներով, ամեն ինչով, դա մեծ աշխատանք է։ Հենասյուներ արդեն ժամանակին տվել է, սատարակ կանգնում մարդկանց, ինչ հարցով դիմում ես այդ մարդը, չի ասում, այդ որ ինքը ասում է, իմ խոսքը գործը, հələ մի բան էլ ավել է։ Շպալը տվել է, լարը տվել է, նոր թազա այգի հիմնել ենք, փողն էլ տալիս էլ ինչ լինի, ինչ լինի։ Անցյալ տարի էլ 500-600 հազար զանցարեց, կարկուտն եկավ, մեր բոլոր փողերը ասեց, ձեզի փեշկեք։ Միշտ գյուղացու կողքն ա կանգնած, գարուն գալիս ենք, հանդիպում ենք, ինչ պահանջ ունենք, ներկայացնում ենք, կատարում ա 100%-ով։ Ինչով կարամ ձեզ օգտակար լինեմ, ձեր մատից փուշ անեմ, թեթևակի օգնեմ, որ դուք ձեզ լավ զգաք, իմացեք ձեր կողքին։ Շնորհակալ ենք, Աստված քո հետ։ Խաղաղագործների խաղողագործների թիվ 1 կենսական խնդիրը լուծված է նաև Արարատի մարզում։ Կոմբինատի Մասիսի մթերման մասնաճյուղում կայացած հանդիպմանը ևս Գագիկ Ծառուկյանը գյուղացիներից հետաքրքրվում է մթերման ընթացքի մասին ու ճշտում՝ կան արդյոք դժգոհություններ, թե ոչ։ Ո՞նց է ընթանում բերքահավաքը։ Ես շնորհիվ ամեն ինչը տեղը տեղին է։ Տարբերություն չկա, ծանոթ բարեկամ չկա, հերթը նորմալ, գումարը նորմալ։ Շատ գոհ, շնորհակալ ենք, շատ, շատ, շատ։ Ես ասում եմ, ձևի համար չեմ եկել, որ ինչ որ դուք գովաբան եք, այլ եթե կա թերություն, ասեք վերացնենք։ Ոչ, թերություն չկա։ Էս գործարանի տնօրենից մինչև վերջի բանվորը, այո, հարգալից, շատ հարգալից են վերաբերվում մեզ հետ։ Միակ կազմակերպությունն է, որ կանխը վճար, տեղում վճարում եք, տանում ենք մեր գործերը հոգնում։ Ձեր աշխատանքն է, ձեր վաստակն է։ Բոլոր տեղերը պլաստիկ քարտ են տալիս, 10 օր հետո, մի ամիս հետո։ Շատ գոհ, շնորհ, անչափ։ Դա ձեր վաստակն է, ձեզ հալալ լինի։ Տարեք օգտագործեք ձեր ընտանիքին, ձեր երեխաներին, ձեր բարեկեցիկ։ Շատ, անչափ։ Բարձր սակագնով իրացրել են ամբողջ բերքը, գումարն էլ ստացել հենց կշեռքի մոտ, ասում են գյուղացիները, տեղեկացնելով նաև, որ շնորհիվ հատկացված բարձրորակ բուժանյութերի խաղողի բերքը գերազանց որակ է ստացել։ Թույներ, որ մենք տանք, այո, այո, ճիշտ թույներ էր, արադանյութը, լավ օգնեց, խաղողը առողջ պահեց։ Մեքենան գալիս էր, շպալները դրան դեմը կանչում էին, ասում են, արի իջացնենք։ Այո։ Էդի քիչ օգնություն չի մեզ համար։ Ուրեմն այդ բոլորը ինչ որ եղել է, ամեն տարի նույնը լինել է, դեղորյակ, պարտանոյթ, ասենք շպալները, նույն ձևով բերելու են բաժանեն, ով էր որ ցանկանում է օգտվի, դա խնդիր չի։ Այգ եմ հիմնում, հիմա այգի հիմնելու համար նոր այգ մա ահագին գումար ա պետք, հիմա ես գարունը կհիմնեմ, աշունը փողը կտամ։ Ես որ եթե վարկ վեկալ է, ինչքան պիտի տոկոս տայի։ Դե ես խանութից բուժանյութ ես առնում, օգուտ չի տալի։ 20,000-ով դեղ ես առնում, ոչ մի օգուտ չի տալի։ Ծառուկյանը նորմալ դեղ ա տալի, օգուտ ա տալի, դա աջակցություն չի։ Իր արածով ենք տեսնում, իր գործերով ենք տեսնում, որ կանգնած է գյուղացու կողքին։ Համակողմանի աջակցությունը գյուղին ու գյուղացուն շարունակական է լինելու, շեշտում է Գագիկ Ծառուկյանն ու պատրաստակամություն հայտնում օգնության ձեռք մեկնել յուրաքանչյուր դժվարին պահի։ Ես ձեր հետ եմ, միշտ պատրաստ եմ ինձնից կտրելու, ինչ որ մի պայման ստեղծելու, որ մարդիկ լավ ապրեն։ Եթե այսօր դուք վատ եք ապրում, մեր ապագան էլ է վատ լինելու, իմ երեխայի ապագան էլ է օր-օրի վատ լինելու։ Մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որ բոլորն էլ աշխատեն։ Ցանկանում ենք քեզ առողջ կյանք, դու պարտավոր ես երկար ապրելու, որ ես մեր ժողովուրդին ճակատը Խաղողագործները հրաժեշտ են տալիս Գագիկ Ծառուկյանին, համոզված լինելով, որ ԲՀԿ առաջնորդի հետ հաջորդ հանդիպումն իրեն երկար սպասեցնել չի տա, բարձրաձայնվող բոլոր խնդիրներն էլ, ինչպես միշտ, լուծում կստանան հենց տեղում։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։